Հանդակիներ, հարկիրոջա սերեկոյի համար, ես էլի անմիջապես անցնեմ արդյոք խոսքի։ Դու գիտեք, որ մենք հաճախ խոսում ենք հայր Աբրահամի մասին, դուք բազում քարոզներ եք թերևս լսել Աբրահամի մասին, նրա ընտանիքի, նրա հավատքի մասին, և Սուրբ գիրքը ասում է, որ Աբրահամը հավատացյալների հայրն է։ Աբրահամը հավատացյալների հայրն է։ Եվ հաճախ մեզ մոտ կարծիք է ձևավորվում, որ Աստված ընտրում է բացառիկ մարդկանց իր գործը առաջ տանելու համար։ Ինչու Աստված մեկ ուրիշին չի ընտրել, այլ ընտրել է Աբրահամին։ Թերևս Աբրահամը յուրահատուկ անձնավորություն էր, թերևս Աբրահամը կանչված էր հավատալու համար, կամ մի հատուկ հավատք ուներ, որ ոչ ոք չունի, և Աստված հատուկ նայում էր երկնքից, թե ում ընտրի, ով կարող է նրան այդ զորությունը կրել, ով կարող է միջևերջ էլ զորավոր լինել, նա ընտրեց հատուկ մեկին։ Եվ որ այսպես էին մոտենում, թերևս վատ չի, բայց ես ուզում եմ մի քիչ այդ կարծրատիպը ցրել, կոտրել, որովհետև այսօր ես ուզում եմ Աբրահամին և նրա ընտանիքը ցույց տամ մեկ ուրիշ կողմից, իհարկե ամենևին նպատակ չունենալով մեր հայր Աբրահամին բացասական կերպար ներկայացնելու, այլ ուղղակի եկեք անկեղծ լինենք, որտեղ այն, որ Սուրբ Գիրքը ներկայացնում, մենք դա պիտի ներկայացնենք, մենք տեսել ենք նրա ընտանիքում, նրա միջոցով եղած մեծագույն հավատ, օրհնություն, խոստումներ, ապագայի մարգարեություններ, Աբրահամ ինքը մարգարեր, բայց մենք հաճախ չենք տեսել այն թերությունները, արատները, որ այս Աստծո մարդը ուներ, մասնավորապես իր ընտանեկան ընթացքում։ Եվ սա, երբ որ ես պիտի բերեմ, նորից եմ ասում, նպատակ չունեմ ամենևին ստվեր գծելու նրա վրա, այլ ուղղակի այս պատմությունից հետո թերևս յուրաքանչյուրս հասկանանք, որ մենք ենք որպես մարդ, անցնում ենք թերևս դժվարություններով, և հատուկ չի, որ Աբրահամը միակն էր անկրկներին անզուգականը, որպես մարդ դա էլ ուներ իր թերությունները, հետևաբար սա տեսնելով մի քիչ կքաջալերվենք, իհարկե քաջալերվել ոչ թե առումով, որ ուրեմն եթե կան սխալեր, մենք էլ սխալեր գործենք, ոչ, այլ հասկանանք, որ Աստված նույնպես, ինչպես Աբրահամին ընտրեց իր թերություններով հանդերձ, այդպես էլ մենք նույնպես մարդ ենք մեր թերություններով հանդերձ, և Աստված կամենում է մեզ օգտագործել։ Ուրեմն հատուկ բացառիկ չէ նա, Աստված կամ է քեզ էլ այսօր ընտրել, և ընտրել է, որպեսի քո միջոցով իր ծրագիր առաջ տանի։ Ամեն։ Այսքան է նախապատրաստական աշխատանք։ Ուրեմն դուք գիտեք, որ Ծննդոս 12-րդ գլխում առաջի խոսքից, ովքեր ուղղակի գրում են, տեղեր կկընթերցեմ, տեղեր կուղղակի միտքը կասեմ, ժամանակը ծախու առնելով, դուք հետագայում կգնաք ավելի ուշադիր կուսումնասիրեք այս պատմությունը։ 12-րդ գլուխ առաջի խոսքից մենք տեսնում ենք, որ Աբրահամը ապրում էր քաղդիացիների Ուր քաղաքում, և նա ամուսնացած էր, ամուսնացած էր իր քրոջ վրա, հոր կողմից հարազատ քույր, մոր կողմից խորթ էր, բայց իր քույրը էր։ Իդեպ նա ամուսնացած էր մի գեղեցիկ, չքնաղ գեղեցիկ կնոջ վրա, կնոջ էր ամուսնացած։ Այսինքն Սարան գեղեցկուհի էր, այնքան գեղեցիկ էր, եթե այդ ժամանակ Ուր քաղաքում մրցույթ լիներ, ասենք տարբեր քաղաքներում կամ երկրներում լինում է, չէ, միս այսիշ թիվը ով է հաղթելու, և հանում են գեղեցկատեր կանանց, թե ով է առաջի տեղը բռնելու, հավատացեք։ Սարան բացառիկ էր իր գեղեցկությամբ, և անշուշտ նա կլիներ առաջինը իր գեղեցկությամբ այդ քաղաքի մեջ, շատ գեղեցիկ էր Սարան։ Կարծում եմ շատ տղամարդիկ այդ քաղաքի մեջ նախանձելով նախանձում էին նրա գեղեցկությանը, և Աբրահամի բախտը թերևս, թե բախտի չեմ ավատում, բայց բախտը բերել էր, որ այդպեսի չկնար գեղեցկու էր կինարել, բայց մյուս կողմից էլ գեղեցիկ կին ունենալը նույնպես մեծ դժվարություն է, որովհետև պահել գեղեցիկ կին, որը թիրախ է և բոլորի աչքը նրա վրա է, սա նույնպես մեծագույն խնդիր է, սա նույնպես մեծագույն պրոբլեմ է Աբրահամի համար։ Մեր ժամանակներում էլ գեղեցկություն պահելը մեծ բան է, դժվար բան է։ Այսպիսով մենք տեսնում ենք, որ Աստված Ուր քաղաքի մեջ խոսեց Աբրահամի հետ, և ասեց նրան, որ ինքը
դուրս գա իր քաղաքից, դուրս գա իր երկրից, Աստված ասեց, քեզ պիտի տանեմ եւ խոստումներ ունեցա, որ պիտի օրհնեմ, մեծ ազգ պիտի դարձնեմ, եւ այս խոստումներ ունենալով ասեց, դուրս եկ քո ազգից, քո երկրից, եւ պատկերացեք, որ Աբրամը եկավ եւ սկսեց խոսել իր կնոջ հետ, վերջապես իր հոր հետ, Աբրամը լուրջ անձնավորություն էր. Օրինակ, երբ որ Հովտը պատմեց հրեշտակների այցելության մասին իր փեսալերին, եւ ասեց, որ հրեշտակները եկին են եւ ասել են, աճապարի դուրս եկ այս քաղաքներից, որտեղ Աստված կրակով պիտի ոչնչացնի, գրված է, որ Հովտի պատմությունը, երբ որ լսեցին նրա պեսաները, կատակ անող մեկի պես էր. Այսինքն այս մարդը այդ պեսաների առջև լուրջ անձնավորություն չէր, հետևաբար նրա խոսքերը լուրջ չէին ընդունում. Բայց Աբրահամը, երբ որ ասեց, որ մենք պետք է դուրս գանք այս քաղաքից, ապա նա շատ լուրջ անձնավորություն էր. Խոսքը կշիռ ուներ, դու գիտեք, չէ՞, եկեղեցում են, որ շփում եք, ցանկ սրտի մարդիկ կան, որոնց խոսքը ձեզ համար հեղինակություն չէ։ Չէ, դուք մի դուք չունեք անարգելու իրեն, բայց այդ մարդը իր կյանքով, վարքով, բարքով, իր խոսքը ձեր առջև կշիռ եւ իշխանություն չունի, բայց ձեր եկեղեցում, ձեր շուրջը կան մարդիկ, որոնց խոսքը ձեզ համար լուրջ խոսք է, ծանրակշիռ խոսք է, հետեւաբար երբ որ այդ մարդն է ասել, դուք համակում եք, այդպես չէ։ Այսպես էլ ահավասիկ Աբրահամը, երբ որ եկավ իր կնոջը եւ իր հորը եւ իր եղբոր որդին Հովտին պատմեց, Հովտն էլ ընկավ նրա հետ գնաց։ Կարող ասել այն մարդը, հոպան ես քո ինչ գործ ունեմ, այն մարդ չէ, նա էլ հավատաց։ Հավատաց Աբրահամին, այսինքն նա որպես մարդ իր ընտանիքի մեջ, իր շրջապատի մեջ ընդունված եւ հարգված էր։ Այսպիսով գնալուց առաջ, որովհետեւ չգիտեր ուր են գնում, գրված է ընտանիքով, չի գիտեն ուր են գնում, որտեղ է նախ առաջինը ունեն մեկնարկ, ուրիշ դուրս են գալիս, բայց եզրագիծը, ֆինիշը հայտնի չէ, Աստված ոչինչ չի ասել, օրինակ թերևս հարցում են հայրը, կինը, Աբրահամ, կամ եղբոր որդին Հովտը, Աբրահամ, հա ուր են գնում, չի գիտեն, բան չի ասել Աստված, ասել ամենակ դուրս եկեք, սա մարդկանց համանում է ստարօրինակ է, գնում, բայց չգիտեք ուր են գնում, գոնե իմանայիք ուր են գնում, բայց հավատացին, և դուրս եկան։ Գնում են, բայց չգիտեն որտեղ որ Աստված է կանում։ Բայց որովհետև ազգեր կան շրջապատում, և այդ ազգերը տարբեր են մեկը մյուսից, և բնականաբար Աբրահամի հետ դուրս է գալիս ամենագեղեցկագույն արարածներից մեկը, Սարան, հետևաբար նա հասկանում է, որ ճանապարհի լուրջ խնդիրների է բախվելու, որտեղ այդ ազգերի տղամարդիկ հենց որ տեսան, ուր քաղաքում էլի ոչինչ ճանաչում են, հարգում են և հեռու են մնում։ Բայց հեթանոս ազգերի մեջ, ուրիշ ազգերի մեջ, որոնք չեն ճանաչում իրենց, այս կինը, իր կինը, ուղղակի թիրախում, պրոբլեմ է։ Եվ դուրս գալուց առաջ, նա իր կնոջ հետ պայմանավորվեց, ասեց Սարա, դες ինչ եք ասում ես, երբ որ գնանք ուրիշ ազգերի մեջ, երբ որ կմոտենան մարդիկ, ընդհանրապես իր ծառաներին բոլորին էլ հրահանգել, երբ որ կհարցեն, մանավանդ քեզ, երբ որ կհարցեն, կասեն, թե դու նրա կինն ես, կասես, չէ, ես նրա կինը չեմ, ես նրա քույրը եմ, ճշմարտան նման բան է, բայց ճշմարտություն չէ, լսեք, ճշմարտան նման բաներ մենք կարող ենք խոսել, լսել, բայց ճշմարտան նմանը դեռ ճշմարտություն չէ, իդեպ ասեմ, ճշմարտան նմանը ավելի վտանգավոր է, քան սխալ ու մեղքը, գիտեք ինչու, որովհետև դու կեղծում ես իսկությունը, իրականությունը, եւ իմանալով հանդերձ ես դառնում, կեղծում ես իրականությունը, օրինակ դեր Հիսուսը փարիսեցիներին ինչ էր հանդիպում, դպիների, սադուկեցիների, կեղծավորներ, դուք ինչ որ բան եք անում, դեք մեկ տեղ ասում եք, ինչ որ ասում եք, լսեք եւ արեք, բայց նրանց պես մի արեք, այսինքն խոսում է ճշմարտությունը, բայց իրենք ճշմարտության անգամ մատով չեն գտնում, կեղծավոր, իրականությունը կեղծող, սա սարսափելի բան է։ Իդեպ Վրաստանում ասում են, որ ոստիկանները, երբ որ վարորդներին բռնում են, որ ամրագոտին գցած չէ, այսինքն վարորդներ կան ամրագոտին ուղղակի հենց այնպես վրայով գցում են, եկա որ ցույց տան աշխատողների, այդ ավտոտեսուչներին, որ իբր գցել են, բայց որ բռնում էին պետականորեն, տվել անձին ավելի մեծ տուգանքների էին արժանացնում, քան որ չեն գցել, այդպեսի հատուկ օրենք կար Վրաստանում, ավելի խիստ տուգանք էին արժանացնում խապելու համար։ Այսպիսով մեր ժամանակներում էլ շատ ճշմարտանում բաներ կա, Աբրահամն ասես, դե գիտես, դու կասես, որ դու իմ քույրն ես, կինը չես,
բայց միթե դրանից բովանդակությունը փոխվեց։ Միթե ճշմարտությունը այն չէ, որ իր կինն է։ Հիմա կասեք, որտեղից է որտեղ պայմանավորվել էին, օրինակ ծանոթոց 20-րդ գլուխ 13 խոսքում, հետագայում ես կանդրադառնամ, երբ որ Աբրահամը գտնվում էր Աբիմելեք թագավորի առաջ, ապա նրան հենց այս խոսքերը հետեղ ասեց, երբ որ ես դուրս էի գալիս Ուր քաղաքից, այն ժամանակ եմ պայմանավորվել իմ կրոջ հետ, ասել եմ կլիկ, լսին չեմ ասում, երբ որ մեզ հանդիպեն հարցնեն, դու չասես, որ դու իմ կինես, ասա իմ քուրն ես, որ ինչ որ լինի, թող քեզ լինի, բայց ինձ հանկարծ վնաս չլինի, որովհետև մարդիկ կարող են սպանեն քեզ դիրելու համար, եթե իմանա դու իմ կինես, դուք հասկանում եք ինչպես խնդիր է, պրոբլեմ է գեղեցկություն պահել է, ես գիտեմ, որ յուրաքանչյուր տղամարդու համար թերևս այս աշխարհի ամենագեղեցիկ անձը, ուզում եմ այդպես հավատալ իհարկե, այս աշխարհում է գեղեցիկ անձը, կրոջը սիրող անձնավորության մասն է խոսքը, դա իր կինն է։ Չնայած չի, որ իր կինը միակ անկրկնելի, բայց ինքը սիրում է իր կրոջը, եթե դա այդպես է։ Անկրկնելին անզուգականը դա իր կինն է։ Եվ նա միշտ ուշադիր է, որ հանկարծ կրոջը մեկ ուրիշ աչքով չի նայի։ Այո, կարծում եմ սա նորմալ է։ Այսպիսով, դուրս եկան պայմանավորված և գնացին ճանապարհ։ Այսպես գալով ինչ-որ տեղերով անցան, հետո գրված է, որ սով սկսեց։ Երբ որ սովը սկսեց, ապա սովը ստիպեց, որպեսի նրանք աստիճանաբար իջնեն դեպի Եգիպտոս, որտեղ իմացան, որ Եգիպտոսում կերակուր կա, այսպիսով նրանք իջան դեպի Եգիպտոսի տարածքները։ Եվ հիմա թերցում 12-րդ գլուխ, ծանոթոց 10-րդ խոսքից։ Եվ այն երկրում սով եղավ։ Եվ Աբրահամ իջավ Եգիպտոս այնտեղ պանդխտությամբ բնակվելու համար։ Որտև սովը սաստիկ էր այն երկրումը։ Եվ եղավ, որ երբ որ նա Եգիպտոսը մտնելու մոտեցավ, իր կնոջ Սարային ասեց. «Ահա գիտեմ, որ դու մի գեղեցիկ տեսքով կին ես, և անպատճառ, երբ որ եգիպտացի քեզ տեսնեն, ասելու են, սա նրա կինն է»։ Գերից կսպանեն, բայց քեզ ոչ կթողեն։ Ասի, թե դու իմ քույրն ես, որպեսի քո պատճառով իմ անձը անձի համար լավ լինի, և քո պատճառով իմ անձը ապրի»։ Պայմանը հիշեցեց, այ կնիկ, չես մոռացել, չէ՞ որ մենք նախապես պայմանավորվել ենք, որ հիմա մենք իջնում ենք, հեսա Եգիպտացիները տեսնում են քո գեղեցկությունը, դարձյալ ամենուր խոսելու են, և երբ որ իմանան, որ դու իմ կինն ես, ինձ սպանել են։ Ուրեմն նորից հիշի, կասես, որ դու իմ քույրն ես, որ քո պատճառով իմ անձը ապրի։ Քո անձի ինչ ուզում լինի, կարևորը իմ անձը ապրի։ Հասկանում եք միտքը որն է։ Չէ, քո անձին վնաս ա լինելու, բայց ոչինչ, որ քո անձին վնաս ա լինելու, բայց կարևորը իմ անձը ապրի։ Չեմ կարծում, որ սա լավ խոսք է, որ տղամարդը երբևից է կրոջը պիտի ասի։ Հլը պատկերացեք Սարային, ասենք դեպքի նայմա, ամուսնուցի ծաղրվ, ասում այմ արդեսի չես ասում։ Այսինքն ոնց, բաներ կա, որ դուքը մարդի բանը, ապրելը, շահը, այո, լավ հասկանում ես, բայց ինձ, արդյունքում ինձ եթե վնասվի, բա դու ինչ ես անելու։ Թերևս չի գրված, բայց կարող ենք երևակայել, Աբրահամը պիտի ասել, չէ՞ լավ լինելու այ կնիկ, աստված մեզ հետ է, լավ կլինի, մի նեղվի, հենց ունեց եմ ասում, հարդ օգուսով տես չի լինելու, փորձում էր և կնոջը մխիթարել, և փորձում էր նաև ինքն իրեն մխիթարել, բայց հիշեցնում էր նա իհա, և չափ, և որ եկավ արդեն այդ տարածքը, 14 խոսքից, Եվ եղավ, երբ որ Աբրահամը Եգիպտոս մտավ, եգիպտացիք տեսան այն կինը, որ շատ գեղեցիկ էր, և Փարավոնի իշխաններն տեսան նրան, և գովեցին նրան Փարավոնի առաջին, և կինը տարվեցավ Փարավոնի տունը։ Տեսան, երբ որ տեսան Սարայի գեղեցկությունը, թերևս Սարան այդ ժամանակ մի 65 տարեկանից էս կոմեկոն գուցե վերև լիներ էլի, որտեղ Խարանից երբ որ շարժվեցին, թերևս 70-ականի տարեկան, լավ, տարիքը եթե անգամ ստուլ չասեն, բայց դեպես չէր, որ երիտասարդ կին էր, դուք պակերաստում եք, ամբողջ Եգիպտոսում լուր տարածվեց, ես չինչ գեղեցիկ կին է, լուրը մեծ արագությամբ հասավ Փարավոնի պալատ, այսինքն Սարան ոչ միայն Ուր քաղաքի ամենագեղեցիկ կին էր, այս պարագայում տեսնում ենք, որ Եգիպտոսը, որ համարվում էր այս ժամանակի ամենակաղաքակիրթ երկիրը թերևս, քաղաքակրթության կենտրոնը թերևս, Եգիպտոսում են
Եթե լիներ այդպեսի մարդու, դա կլիներ նաև առաջինը։ Մեծ հաշվով, եթե դիեզերքում լիներ մարդու, հիմա կաչեր միս դիեզերք են ասում։ Աշխարհի ամենագեղեցկուհին, հավատացեք, եթե Սառան մեր ժամանակներում լիներ և գնար այդ մրցույթը, այն ժամանակվա առումով Սառան ամենագեղեցիկը կլիներ։ Եվ ուր քաղաքում էր ամենագեղեցիկը, եւ Եգիպտոսում է, քիչ հետո մենք տեսնում ենք նաև Գերարի թագավորի առջև Աբիմելեքի, նա միակն էր ամենագեղեցիկը, ով տեսնում էր նրա գեղեցկության մասին էր խոսում։ Ուրեմն, երբ որ Եգիպտոսի Փարավոն թագավորը տեսավ, ապա նա տեսեք ինչ է գրված շարունակության մեջ. 16 խոսք, եւ նա նրանց պատճառով Աբրամին բարի քարավ, եւ նա ոչ խառներ, եւ արչարներ, եւ եկ էշեր, եւ ուխտեր ունեցավ։ Եկան Փարավոնի պալատից մարդիկ, մեծ ստացվածքով, Փարավոնն էլ չեկավ, մտան Աբրամի տունը, դուք պատկերացեք այդ տեսարանը, հիմա որպես քույր ներկայացել են, այդ մարդիկ ասում են եկել են քրոջը տանենք, դու պիտի ուրախ լինես, աղբերես, պատկերացնում ես ինչ պատվի արժանացել քո քույրը, որ հիմա մենք նրան տանում ենք, դա դառնալու է առաջի տիկինը Եգիպտոսի, նա Փարավոնի կին է դառնալու, քո գործն է լավ լինելու, այս բոլոր հեսատես մենք բերել ենք, այս ամենը քեզ ենք տալիս, այնտեղ ոչխաներ, արճարներ, էշեր, ուխտեր, չգիտեմ քանակը չի տալի, գուցե այնքան էին լցրել, բայց Աբրահամը այլևս չէր համարձակվում ասել, որ այ մարդսային կինն է, ես իմ կնոջը չեմ տա, ես կմեռնեմ, բայց իմ կնոջը չեմ տա, պատկերացեք, որ նա ոչինչ չէր կարող խոսել, եւ մի բան էլ ասեմ, Սառան խոնարհաբար լռությամբ պատրաստ էր գնալ, չէ, այնպես չի, որ Սառայի երազանքն ու բաղձանքն էր, որ անպայման իրան տանեն Աբրամի տանից, ոչ, հավատացեք, նա Աբրամին սիրում էր կատարյալ սիրով, հավատացեք, Աբրահամն էլ կատարյալ սիրով սիրում էր իր կնոջը, բայց վախեր այնքան մեծ էր այս ընտանիքում, վախեր այնքան մեծ էր, հիմա ուզում եմ հարց տալ, ի՞նչ եք կարծում, երբ որ Աբրամը ընկախից ասում էր, երբ որ կգնանք, կնիկ դու չասես, որ դու իմ կինն ես, կասես իմ քույրն ես, դու կարծում եք սա հավատքի քայլ էր, գուցե մեկն ասի, Աբրամը նախապես Աստծուց առել էր, որ դա ասեր, դա հոգևոր քայլ էր, ռազմավարություն էր, չեմ կարծում, որ այդպիսի բան կար երբևիցե այստեղ, որտեղ ռազմավարության ոչինչ չկար, ավելին ես ձեզ ասեմ, աշխարհիկ մարդիկ կան շատ, որոնք հավատքի հետ կապ չունեն, որոնք այդ պարագայում պատրաստ կլինեին իրենց կյանքը դնել, կռվել, պայքարել, մեռնել, բայց իրենց սիրած կնոջը ձեռքի չէին տա, հասկանում եք, բայց ինչ էր կատարվում Աբրահամի հետ, Աբրամը լուրը էր մնացել, քարացել էր, Փարավոնի տնից եկել են, զորախումբ է եկել, մի հսկայական զորք, թերևս մի հսկայական տենց բերել են, այդ բարիկները լցրել են, եւ նա չի կարողանում ինչ որ բան ասել, պաշտպանելու իր կնոջը, եւ Սառան, իդեպ ասեմ, այսօր մեր ժամանակներում, եթե Սառան հոժար չէր գնալու, վերջապես ապշած նայում էր ամուսնու աչքերին, բա ո՞նց է լինելու Աբրամ, հիմա տանում են ինձ, ի՞նչ ենք անելու, այլևս էլ իրար չենք տեսնելու, վերջ, այսօր թերևս մեր եկեղեցիներում աղջիկներ կան, որոնք թերևս մտածում են երիտասարդներին, ուզում հետևյալն ասել, կան երիտասարդ աղջիկներ, մեր աշխարհում էլ հիմա արդեն մոդան դա է, ամուսնանալուց թող հարուստ լինի, ոչինչ որ հավատքի մեջ չլինի, ոչինչ որ Եգիպտոս կգնամ, կարևորը Փարավոնի պալատ կգնամ, կարևորը կապրեմ, փող կլինի, հա, մեր ժամանակներում ինչպես են մտածում, գուցե եկեղեցում էլ որոշ երիտասարդներ, որոշ ծնողներ մտածում են իրենց աղջկան դեպի ամուսնացնեն, գնա էլի, ոչինչ որ Եգիպտոս է, բայց հավատացեք, Սառան այդպես չէր մտածում, Սառան երբեք չէր կամենա իր ամուսնուն թողներ, բայց Սառան լռությամբ գնաց, կարար այդ պահին լռությունը խախտեր, ասել, չէ, լացելով գար փաթաթվեր, չեմ ուզում գնալ, ուշադրություն դարձեք, մի բան էլ կա, էլի, օրինակի համար եկել են առաջարկելու, ունեք սա էլ եմ մտածում, Փարավոնի տանից եկել են, ասում են, ախպերս, սա քո կինն է, թե քուրը, ասում են, քուրն է, Փարավոնը կանչում է, ուզում է, որ իր կինը դարձնի, դե մեր ժամանակներում ոնց է ասում ենք, դե 7 օր ժամանակ տվեք, աղջիկը տենանք, այո է ասում, թե ոչ է ասում, հա, բայց զարմանալորեն հարցնող չկա, այո է, թե ոչ է, այո պիտի լինի, կարող աղջիկը չի ուզում գնա, չեմ սիրում ես իրան, չէ, մեր ժամանակներում ազատություն կա, ասում է, աղջիկն ասում է, չեմ ուզում ես իրան, գնացեք ասեք ոչ, բայց այս պարագայում, ըստ երևույթին երևում է, որ անհնարին է մերժելը, եթե մերժեր, ավելի վատ բան կլիներ, Փարավոնն է ասել, պիտի գնաս,
Եվ նա լրությամբ անգամ չբարձրացանեց, ասեց. Աբրահամ, ձայն բարձրացու, ասա, չէ, ինքի մամուսինա չեմ գնա, բռեր մարդու փեշերը փաթաթվեր, ոչ, ես չեմ գնում, սա իմ մամուսինն է, լսեք, իրականում այս կինը պատրաստ էր կրել ամենավատ կյանքը, միայն թե իր ամուսինը ապրեր, իրականում, բայց ամուսին այդպես չէր վարվում իր կնոջ հետ, բայց կինը այդպես էր վարվում իր ամուսնու հետ, այդ պարագայում այդպես է երևում, կինը ավելի ճիշտ դիրքում էր, քան ամուսինը, կինը պատրաստ էր լռությամբ գնալ, ինչ կլինի, կլինի, միայն դու ապրես Աբրահամ, իսկ Աբրահամը գլխից ասել էր, ինչ լինում է, ջիգար, քեզ հետ լինի, միայն ինձ հետ չլինի, հիշիր, ասացեք, խնդրեմ, այստեղ մենք հավատք տեսնում ենք, մեծ հավատք, հզոր հավատք, ավելին կարող աշխարհիկ մարդ էլ լինի, ասի, ախպերես, ինչ ես անում, խիտենց բան կարելի առած, քիչ հետո կտեսնենք մի մարդու խոսք, որ ասում է Աբրահամին, ես ինչ ես անում, ախպեր, իդեպ, Եփեսացիների 5-րդ գլուխ, 25 խոսքում գիտեք ինչ է ասում Պողոս առաքյալը, ասում է տղամարդիկ, սիրեք ձեր կանանց, հա, լավ բան ես ասում, իսկ օրինակ ում նման սիրեք, ոնց սիրենք, էլ, միատ այդ կատարյալ օրինակը կարող ես ասել, որ օրինակով սիրենք, ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցուն, և ինչ արեց, և իր կյանքը դրեց, ուշադրություն, այնպես սիրեց Քրիստոսը եկեղեցուն, այդ տենց պիտի սիրես, որ միջև քո կյանքը դնես, քո կնոջ համար, ինչպես Քրիստոսի կյանքը դրեց եկեղեցու համար, որին, ինչ անի, որին սրբացնի, որին պահի, եթե սա հիմա տանենք, դնենք հայր Աբրահամի պատմության վրա, այս պատմությունը կարծում եմ ուղղակի մեջքի վրա կընկնենք, որովհետև եթե դու սիրում ես քո կնոջը, դու քո կյանքը պատրաստ պիտի լինես դնես, հաջորդը, պատկերացրեք, ես անասունները բերեցին, լցրեցին շրջապատում, այդ չգիտեմ, այդտեղ իր ամիջել անասուններ ինքը կունենար, գուցե շատ կունենար, խնդիրը չի, բայց այնքան շատ բերեցին, լցրեցին, հիմա այդտեղ այդ էշերի ձայնն է լսվում, ոչխարերի մկրկոցը, չգիտեմ, այդ ուխտերի ձայնը, և հիմա կնոջը վերցրած, այդ եգիպտական այդ շքախումբը հեռանում, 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 դուք պատկերացնում եք, ինչ որ բան կոտրվել, կտրվել, պոկվել է Աբրահամից, իր կյանքի իմաստը, իր կինը, իր սիրելին, որտև որքան հեռանում էր այդ խումբը, չքախումը, որքան գնում հեռանում էր, հորիզոնում հազիվ արդեն երևում էր և կամաց-կամաց անհայտանում էր, Աբրահամի շուրջը նայելով թերևս մտածում էր, ապրելս իմաստ չունի, ո՞նց կարամ ապրեմ ես առանց իմ կնոջ, ես ինչ հիմարություն արեցի, ես ինչ հիմարություն արեցի ես, ո՞ւմ ա պետք իմ կյանքը, ինչ է կարծում, դրանից հետո Աբրահամ իրեն ավելի լավ էր զգում, ինչ լինում ա քեզ լինի, ինձ բան չլինի, դու կարծում եք Աբրահամին դրանից հետո բան չեղավ, ես այդպես չեմ մտածում, ես կարծում եմ Աբրահամը հասկացավ, որ իր մեռնելը գալիս է, Աբրահամ հասկացավ, որ ուղղակի այն կյանքը, կյանքի իմաստը իրանից պոկվեց, գրված չէ, բայց կարող ենք երևակայել, գուցե աղաղակում էր Աստծո առաջ, երեսնի վայր ընկել էր քետնին, աչքին ոչի բան չէր գալիս, ոչ ծառաներ, վերջապես ոչ էտ ունեցվածքը, թքած էտ ամեն բանի վրա, իր կյանքի իմաստը, իր կյանքի ընկերը, լավագույն ընկերը, որին սիրում էր, պոկեցին ու տարան, պատրաստ էր վազեր նրանց հետևից, աղաղակեր, պատրաստ էր ամեն բան աներ, բայց ով կտար նրանց սառային, դուք պատկերացնում եք, գնաս պրեզիդենտի պալատից, հիմա ասես տվեք էդ իմ կնիքնա, կտանք սպան են տեղում, դուք հասկանում եք ամեն բան մարդկային աչկերով վերացել էր, ավիրվել էր, զրոյացել էր, վերջ, կյանքի վերջ դեր եկել ես մարդու, մենք այդպես ենք, գիտեք, մենք հաճախ իրար չենք արժեքավորում, մենք իրար արժեքավորում ենք, եթե արդեն սկսում ենք զգալ, որ կորցնում ենք իրար, ես նկատել եմ, ուզում եմ բոլորիդ առաջ ասեմ, երբ որ հանկարծ կինս մի տեղը ցավմա սկսումա ցավել, զարմանալորեն ես հայտնաբերում եմ, որ ես կրկնակի փոխվում եմ, ես ավելի քաղցր եմ նրա հետ խոսում, ես ավելի շատ եմ իմ սերը ցուցաբերում նրա նկատմամբ, ինքի ուշադրության կենտրոնում է, ես ինքս զգում եմ, թե ոնց եմ փոխվել, եթե ես զգում եմ, որ ոնց եմ փոխվել, իհարկե ես միշտ էլ հարգում եմ իրեն, միշտ էլ սիրում եմ իրեն, այդպես չի, բայց ես զգում եմ, ասում, Աստված չանի մի բան լինի, թող կինս առողջ լինի, ես առանց իրա չեմ կարող ապրել, իմ կյանքը իմաստ չունի ապրելու,
իմ կյանքին գիր եթե չնի ես իմաստ չունեմ ապրելու որպես մարդ ես սկսում եմ վախենալ կորցնել նրան ես ուղղակի կյանքիս իմաստը կկորի երկրավոր իմաստով ապրելս իմաստ չունի եւ ինքն էլ է նկատում բոլորն են նկատում եթե ես նկատում եմ այդպես չի լինում ցես հետ երբ որ սիրում ես մեկին հանկարծ մի բան ալինում ավելին ես սկսում ուշադրություն դարձնել վախ կա հանկարծ չկորցնես նրան սկսում ես արժեքավորել նրան ավելին իսկ երբ որ մարդ մեռնում գնում է կամ վերջապես ինչ որ խնդիր է լինում ավելի է սկսում արժեքավորել դրանից երևի եկել է ժողովրդական այս խոսքը գնա մեռի արի սիրեմ հետո ինչի իմաստ ունի լացել ողբալ փորձել անել հա երբ որ մարդը կենթանի է կարծում եմ Աբրահամը ամենածանր ապրումների մեջ էր ամենասարսափելի ապրումների մեջ էր Սարան նմանապես Սարան գնում էր որ ինչ էր սիրում գնում էր ուղղակի եւ պատկերացեք իր ապագան ինչպես պետք է լիներ նա նույնպես հասկանում էր ալևս հետադարձ ճանապարհ չկա իդեպ ես այստեղից մի հատ թրիշկ պիտի անեմ մի կողմ նորից պիտի վերադառնամ ինչպես ասացի Սարան ինքը ամենագեղեցիկ կին էր թերևս եւ ուրի Եվ Եգիպտոսի, եւ թերևս այդ ժամանակվա աշխարհամնա գեղեցիկ կինն էր։ Եվ հիմա ինչու եմ սա ասում, որովհետեւ Պողոս առաքյալը, դու գիտեք, թե ինչ շնորհաշատ առաքյալ էր։ Այս առաքյալը մեկ-մեկ այնպիսի բաներ էր մեկնում, օրինակ, երբ որ ես ընթերցում եմ նրա այլաբանությունները, ես ապշած եմ, թե Սուրբ Հոգին այս մարդուն ինչ խորություններ է բացել։ Օրինակ, Գաղատացիների թղթում 4-րդ գլուխ 22-ից 27-րդ խոսքերում թերևս բացեմ կարդամա այդ հատվածը, եթե ունեք դուք էլ բացեք Գաղատացի թուղթը, 4-րդ գլուխ 22-ից 27-ը, տեսեք ինչ է ասում։ Որովհետև գրված է. Աբրահամը երկու որդիք ուներ։ Մինը աղախնից էր, մյուսը ազատիցը։ Բայց նա, որ աղախնիցն էր, մարմնի կողմանը էր ծնված։ Եվ նա, որ ազատիցն էր, խոստումունքի ամենատ։ Այս բաները այլաբանորեն են, որ նրանք երկու կտակարաններն են։ Մեկը Սինասարի ծառայության մեջ ծնված, որ է Հագարը, որտեղ Հագարը Սինասարն է Արաբիայում, որ հավասար է Աժեմյան Երուսաղեմին։ Իր զավակներով հանդեր ծառա է, բայց վերին Երուսաղեմը, Սարան այսինքն, ազատ է, որ մեր ամենի մայրն է, որովհետև գրված է, թե ցնցա ով ամուլ որդ չէր ծնում, գոչիր եւ աղաղակիր դու որ ծնվելու ցավ չէր քաշում, որովհետև ավելի շատ են թողվածի որդիկը, քան թե Արամբինը, Արաբինը։ Ուրեմն, ասում է, դու գիտեք, որ Հագարն ու Սարան խորհրդապատկերում են երկու կտակարանները։ Հին կտակարանը Հագարն է, նոր կտակարանը Սարան է։ Ես հիշում եմ, երբ որ նոր էի ապաշխարում, ինչպես էի սիրահարված նոր կտակարանի վրա։ Հա, այս նոր կտակարանի, ո՞նց էի կարդում Աստծո խոսքը, ո՞նց էի ուսումնասիրում Աստծո խոսքը, ինչ երազանքով, ինչ ակնկալիքներով, ինչ սիրով էի ուսումնասիրում Աստծո խոսքը։ Կարծում եմ, սա միայն ինձ չի բնորոշ եղել, շատ քրիստոնյաներ են մինչև այսօր էլ մեծ սիրով սիրահարված են Աստծո խոսքի վրա, Սարայի վրա։ Եվ ուշադրություն, ինչպես որ այն ժամանակի աշխարհը թիրախ էր վերցրել Սարայի գեղեցկությունը, որովհետև ինչպես ասեցի, եթե աշխարհում մրցույթ լիներ, նա կլիներ միստ եզերքը, այնպես էլ եթե աշխարհում մրցույթ լինի, մենք գիտենք, որ այս գիրքը համարվում է գիրք գրքոց։ Մենք սիրահարվել ենք Սարայի վրա, նոր կտակարանի վրա, որով է մեր փրկությունը, մեզ եղած շնորհքը։ Հասկանում եք իմաստ ինչ եմ ասում։ Եվ ինչպես այն ժամանակ բոլորը թիրախ էին վերցնում, որ Աբրահամից խլեն Սարային, այդպես էլ մեր ժամանակներում նման բան կա, որ մեզանից դարձյալ ուզում են խլել նոր կտակարանը։ Իդեպ ասեմ ձեզ, որ երբ որ տարան Սարային դեպի Փարավոնի պալատը, դե ընդհանրապես ուզում եմ պատկերացնեմ, էլի ո՞նց է դա լինում։ Ասենք Փարավոնը ինչ որ կերպ պիտի մի հատ տոնական բան աներ, հարսանիք է, չգիտեմ դրանց մշակույթը ո՞նց էր, չէ ինչ որ նշանավոր բան պիտի աներ եւ Սարային վերցներ իր մոտ գիշերը որպես կին։ Բայց
Աստված, ինչպես Սուրբ Գիրքն ասում 2 Տիմոթեոս 2:13-ը, գիտեք ինչ ասում։ Ասում է, այո, թե մենք անհավատարիմ ենք, անհավատ ենք, իսկ մենք այո, հաճախ անհավատարիմ ենք, հաճախ անհավատություն ենք ցուցաբերում, հաճախ Աստծուն նեղացնում ենք, տրտմեսում ենք Սուրբ Հոգուն, հաճախ անդեմ դուրս ենք գալիս ապստամբում նրա դեմ, բայց եթե լինենք մեկ անգամ անհավատարիմ, գրված է, նա մեզ հավատարիմ է մնում։ Ալելույա։ Թեև Աբրահամը ճիշտ չպահեց իրեն, այդ ընտանիքի մեջ ողբերգական վիճակ էր, կարծես ամեն բան վերացած էր, վերջ, հիմա Սարան պիտի գնա թագավորի սենյակը։ Իդեպ ձեզ ասեմ, որտեվ Աբրահամը ոչ միայն իր կնոջը այդ իմաստով դրել էր վտանգի տակ, այլ նաև հիշենք, որ Սարայից հետո պիտի գար Իսահակ, պիտի գար Հակոբ, պիտի գար 12 Իսրայելի ցեղերը, Եվ այսպես պիտի գային մարգարեները, Իսրայել ազգը և պիտի գար Քրիստոս։ Եվ Քրիստոսով պիտի գար մեր, իմ և քո փրկությունը։ Ուրեմն Աբրահամը մեծ հաշվով նա դրել էր ուղակի վտանգի տակ ամբողջ մեր փրկության ընթացքը։ Աստվածային ծրագիրը խափանման մեջ էր դրել ինքը։ Այդքան սխալ էր վարվել։ Գրված է, չէ՞, որ անմիտը քարը գցում է փոսը, 10 խելոք չեն կարում հանեն։ Մենք բաներ ենք անում, սխաներ ենք թույլ տալիս մեր անձնական կյանքում, մեր ընտանիքներում, իրար նեղացնում, վշտացնում, բշտում իրար, ընդհուպ, որ այլևս համարում ենք մեր ընտանիքը քանդված, բայց Աստված հավատարիմ է։ Եվ ես այսպես եմ մտածում, ի՞նչ պետք է լիներ, որ ասենք Սարային չկպներ այդ մարդը մատով։ Տեսեք ինչ է գրված, 12-րդ գլուխ դարձյալ վերադառնում ենք, ծննդոց, ինչպես է Աստված միջամտում այդ առուններով։ Շաունակեմ։ Եվ Փարավոնը կանչեց վերևից մի քիչ, եւ Եհովան 12-րդ գլուխ, Եհովան մեծ հարվածներով պատժեց Փարավոնին եւ նրա տունը Աբրամի կնոջ Սարայի համար։ Դե պատկերացեք, եկել ատուն արդեն այդ ակնոջի բերեն, գալիս ներկանում են, ասում են, ով թագավոր, այդ կինը հիմա քո սենյակում է, խնդրեմ, մեկ էլ այդ պահին ասենք, ուզում եմ երևակայել, հանկարծ ստամոքսի ցավը բռնեց, Փարավոնի, ոնց ա ցավում ստամոքսը, գալարվում ա գետին ընկած, աչքին էլ կինա գալիս, ի՞նչ կին, ի՞նչ բան, այ մարդ կանեք անցնես օրը, 1 օր, 2 օր, վերջապես, ահա որ ցավերի մեջ, մինչև ուշքի ա գալի, հա վերջապես մտածում ա դե արդեն ոչինչ հիմա, արդեն նորմալ ա, մեկ էլ այդ պահին, որ որոշում ա, որ այդ գիշեր նա պիտի իր կինը լինի, մեկ էլ հանկարծ, վազելով գալիս են ծառաներն ասում են, մամայիդ ինֆակտը խփել ա, գրված ա, մեծ հարվածներով հարվածեց, փոքր չէ, մեծ, այնպիսի հարված, որ մտքովդ կնիք չգա, Մամատ, ինֆակտը խփել է մամայիդ, ծանր կոմայի մեջ է, այ քեզ պատմություն, դե պիտի գնան, վերջապես խնամեն, օգնեն, կամաց-կամաց ուշքի ա գալի, ժամանակ է անցնում, դրա ժամանակը չի, Սարային ոչ ոք չի մոտենում, հա, հետո մեկ էլ արդեն, որ մի քիչ մաման լավ ազգում իրեն, մտածում է, որ արդեն ժամանակն է ամուսնանա, մեկ էլ հանկարծ վազելով այդ օրը գալիս են, ասում են, գիտես ինչ եղավ, քույրը աստիճաններով իջնելով, ընկավ, գլուխը տվել է, սաղ ջարդել է, էլ էլ ա կոմայի մեջ, այդ քեզ պատմություն, էլ մտքովդ կին կանցնի, մեկ էլ կար ժամանակ հետո, որ վերականգնվում ա քույրը, մեկ էլ հանկարծ, սա երևակայություն է, որ պատկերացնեք ինչ կարող ա տեղի ունեցած լինի, մեկ էլ ասում են մայրդ մահացավ, գնաց, սուկ պիտի վերցնեն մայրիկի համար, ըստ իրաց կանոնների, գուցե մի ամիս, չգիտեմ, դուք հասկանում եք, որ Աստված խափանում էր, թույլ չէր տալիս, որ նա մոտենար Սարային, եւ Հիմար չեն նրա ծառաները, ինքն էլ անմիջ չէ, թերևս եկան մոտեցան իրեն ասին, այ աղբեր ջան, այ թագավոր, այ Փարավոն ջան, դու չես զգում, որ այն օրվանից, որ այդ կինը մտել է պալատդ, այս բոլոր դժբախտությունները տեղի են ունենում։ Աստված թույլ չի տա, որ իր նախախնամության տակ եղողը, իր արյան տակ եղողը, իր զավակին որևէ մեկը վնասի։ Այո, իր զավակը սխալ է վարվել, ճիշտ չի վարվել, բայց Աստված պատրաստ է նրան հովանի լինել, օգնել նրան, նա գիտի, որ մենք մարդ ենք, շատ խնդիրներում վախենում ենք, վախկոտ ենք պետք է խոստովանվել, շատ բաներում ձերքից շատ արժեքներ տալիս ենք,
Այո, մենք վախենում ենք, մենք անհավատություն ենք ցուցաբերում, մենք մեղք ենք գործում, հպարտանում ենք, մեր եսը գլուխ է բարձրացնում, մամոնան ենք սիրում փողի ետևից, շահի ետևից ենք գնում. Իսկ ինչ է ասում Գաղատացի թղթի հեղինակը Պողոսը, առաջի գլուխ 6-րդ խոսքից 8-րդ խոսքերում ասում է, զարմանում եմ, թե դուք ոնց եք սենց շատ արագությամբ դառնում ուրիշ ավետարանի։ Օրինակ, մեկը կասեր, Աբրահամ եղբայրդ է Սառան գնացել, գնացել է, էլի։ Հիմա մի ուրիշ կնի կար, հիմա այդ միակը ոչ չի։ Այսօր շատ մարդիկ կան, չէ՞, դեց հիմա խորհուրդներ են տալիս։ Դե հիմա այս է, մի ուրիշ կնի վերցրու, էլի։ Ոնց կարա տենց բան լինի։ Այսինքն ոնց։ Ոնց կարող ենք մենք կտակարանը փոխել այս իմաստով։ Ինչպես կարող ենք մեր ձեռքի տալ, եւ ասում է Պողոսը, զարմանում եմ, որ տենց շատ հեշտությամբ դուք ձեռքից տալիս եք, տալիս եք կտակարանը, տալիս եք աստվածաշնչի ճշմարտությունը, եւ ուրիշ կտակարան եք ընդունում, ուրիշ ավետարան, այսինքն ավետարանի շեղում եք եւ ուրիշ ավետարան եք ընդունում, բայց ուրիշ ավետարան չկա, բայց ոմանք ձեզ խափում են, ձեզ ուրիշ ավետարան են տալիս։ Ուրեմն սա է ուզել աշխարը, որ Աբրամին անի, այ Աբրամ, քո գեղեցիկ Սառային տուր մեզ, փոխարենը քեզ համար մի կին առելի։ Այսօր նույնը Սատանան մեր նկատմամբ անում, տուր մեզ ավետարանը, այս գիրք գրքոցը քո ձեքից խլենք, ուրիշ ավետարան քեզ կտանք, բայց դա Սառան չի, դա ուրիշ է։ Մենք պիտի իմանանք, որ թանկագիներ ուրիշ չկա։ Եթե անգամ հրեշտակ երկնքից իշնյաս է Պողոսը, եւ ձեզ գա ուրիշը բերի, նզոված լինի, սա է ճշմարտությունը։ Ուրեմն, ինչպես սիրենք մեր կանանց, ինչպես սիրենք մեր ընտանիքը, ինչպես Քրիստոս սիրեց, ինչպես սիրեց նա իր կյանքը դրեց, այդպես էլ մենք պարտ ենք մեր կյանքը իրար համար դնել, եւ ոչ թե ասել այ մարդ, թե հիմա ոչինչ էլի, այս չեղա մյուսը թող լինի, չի կար այդպես լինի, սա անհավատարմություն է, սա պղծություն է։ Ամենասող կա, մի հատ Հակոբ եղբայրը ուզում է իմանա։ Ոնց որ կա։ Իդեպ ասեմ, որ Ղովտը ժամանակ Աբրահամի հետ էր, գիտեք, չէ՞։ Այս բոլոր պատմության ականատես էր Ղովտը։ Սկզում Ղովտի համար իր հորեղբայրը հեղինակություն էր։ Դուք պատկերացնում եք կողքից նա մեզ հոպար ինչ էր անում։ Ես ինչ ֆրիկներ անում, ես ինչ խառը պատմությունների մեջ է։ Ղովտը տեղ էր, որ եկան իրա, հոպարի կնոջը տարան։ Ու նա հիմա հոպարի բան չի ասում հոպարը։ Դուք հասկանում եք, հաճախ թերևս Աբրահամը Ղովտի աչքից ընկել էր որպես հեղինակություն։ Ես կարծում եմ, թերևս սա նույնպես պատճառ էր հետագայում, որ ինքը Աբրահամի հետ շատ վատ վարվի։ Ենթադրություն է, բայց սխալ ենթադրություն չի։ Մեր ժամանակներում, օրինակ ես որպես եկեղեցու հովիվ, գուցե իմ նկատմամբ մեր եկեղեցում մեծագույն հարգանք ունեն որոշները, կամ արտավազ եղբայրը ձեր եկեղեցու հովիվն է, հավատում եմ, որ շատերդ ակնածանքով մեծագույն հարգանքով եք վարվում նրա հետ, բայց ինչ կլինի, որ ասենք մի օր մեր եկեղեցում հանկարծ իմ ընտանիքի մեջ տեսնեն իմ թերություններն ու արատները, տեսնեն իրանց պատկերացումից դուրս բաներ եմ ես անում, ուզում եմ մտածել, ինչպես կտանեն մեր եղբաները քույրերը, կամ ինձ անարգելով կանարգեն, կամ կասեն մարդ է էլի, կարա լինի, բոլորիս հետ էլ կարա լինի, կամ քամիպես իրանց հոր մերկությունը տեսնելով Նոյի կգնան եղբաներին բոլորին կպատմեն, կասեն արես ինչ հովիվ է, սենց հովիվ է լինում, ես ինչ Աբրահամ է, ես ինչ հավատացյալների հայրը, ինչ հավատքի քայլա վերցել, սա ով է, սենց բան կարելի անել, որ սա է անում, եւ փախարակել անարգել, կամ այն երկու եղբաները, որոնք եկան իրենց հոր մերկությունը ծածկեցին։ Մենք բոլորս մարդ ենք, հովիվներն էլ են մի սուվոսկոր եւ դուք էլ, այնպես որ բոլորս էլ մարդ ենք, կարող ենք ընտանիքում ունենալ թերություններ, Աստված մեզ օգնական լինի, ամեն, եւ ձեզ էլ ուղղակի խրախուսում եմ, զգուշ եղեք, որ անգամ եթե տեսնեք նման թերություն, չդատեք, որովհետեւ ես համոզվել եմ իմ 31 տարվա հոգեոր կյանքի ընթացքում, որ ինչի մեջ որ խիստ դատում ենք, զարմանալիորեն վերադառնում ամես։ Ասեմ ձեզ հաստատ, մի արեք, որ ձեզ չվերադառնա, ձեզ խնայելու համար եմ ասում, կյանքը տենց բան է, քամի ես ցանում, փոթորիկ ես ընձելու,
Անկեղծությամբ չի կամենա, որ դուք փոթորիկ անձեք։ Կյանքը նման է բումերանգի։ Եթե դու շպրտում ես չարություն, բամբասանք, անարգանք, ինքը գնում, հավաքում եւ մի ժամանակի մեջ վերադարձում է բոլորը քեզ։ Էնպես որ հավատացեք, մարդ ենք բոլորս, մեր թերությունները վանդերց։ Եթե դուք հավատում եք, որ օրինակ ես մտածում եմ եղբայրներս, եթե գտնում են, որ ես Աստծո կանչված եմ, իրանք պիտի մտածեն, Աստված կխոսի իր հետ, կշտկի, կօգնի, երևի մեր եղբոր լավագույն ժամանակները չի, կանցնի այս ժամանակները։ Ամեն։ Իդեպ ես գիտեմ, որ այսպեսի մի խոսք կա, չի, ասենք, շատ հաճախ լսել եք, շատ եկեղեցիներում, շատ քարոզիչներ կիրառում են, շատ հավատացյալներ դավանաբանության մեջ ունեն։ Մենք Աբրահամի զավակներ ենք։ Ամեն։ Ընդունելի է։ Ինչպես որ Աբրահամը Աստված ասեց, որտեղ որ ոտքդ կդնես, որտեղ որ դու քայլես, քեզ եմ տալու։ Այդպես էլ մենք Աբրահամի պես։ Ես ստեղ եմ ոտքս դնում, իմն է, ես ընտեղ եմ դնում, իմն է, ես սա եմ դավանում, իմն է, ես նա եմ դավանում, իմն է։ Չէ, արտաքինից վատ չի, էլի, ասենք ինչ ասես այդ մարդուն, բայց որպես հոգևոր մարդ, դու զգում ես, որ այս մարդը յուղ է վառում, հաստատ ճիշտ չի դա։ Չէ, գիտեք ինչ եմ ասում, որովհետև դուք մի կարծեք, որ մենք նոր ենք այդ բանը անում, մեզանից առաջ էլի տենց բան արել են, մի ազգ արել է, մի հսկայական ազգ այդ դավանությունը ունեցել է։ Ուսում եք ցույց տամ այդ տեղը, որ դուք տեսեք, որ դավանել են Աստված իրանց ինչ ասել այդ պահին։ Եզեկիել մարգարություն խնդրեմ բացեք, Եզեկիել մարգարություն 33-րդ գլուխ։ Ուհու։ 33-ի 24-ից 27-ն եմ ընթերցում։ Մարդի որդի, Աստված խոսում է Եզեկիել մարգարի հետ, այս ավերակների բնակիչները Իսրայելի երկրի վրա ասում են, թե Աբրահամը մեկ հատ մարդ էր, ու ժառանգեց երկիրը, իսկ մենք շատ ենք, երկիրը մեզ կտրվի։ Տեսնում եք, որ հազարավոր տարիներ առաջ Իսրայելը արդեն դա ասել է, այդ պարյոմ օգտագործել է, ինչ որ հիմա շատ խարիզմատ դավանություններ ենք անում։ Դե կողքից ասում է, լավ բան անում մարդը, բայց դե ինչ ասում սրան։ Դուք լսել եք ինչ են խոսում այս մարդիկ։ Ասում են Աբրամը մի հոգեր է եւ ժառանգեց ամբողջ երկիրը, ոդքը որտեղ դրեց, իսկ մենք Աբրամի սերունդ ենք, հետեւաբար մենք շատ ենք, դուք պատկերացում եք ինչեր կարող ենք ժառանգել։ Տրամաբանությունը հասկանում եք։ Հիմա տեսեք Տեր ինչ է ասում այդ դավանաբանությանը։ 25-րդ խոսք։ Դրա համար ասիր նրանց, այսպես է ասում Տեր Եհովան. Դուք արյունով եք ուտում եւ ձեր աչքերը բարձրացնում եք դեպի կուրքերը եւ արյուն եք թափում եւ դուք ժառանգեք երկիրը, դուք հաստատ կանգնած եք ձեր ոտի, դուք հաստատ կանգնած եք ձեր ոտքի վրա, բղծություն եք անում եւ ձեզանից ամեն մեկը իր ընկերի կնոջը բղծում է եւ դուք ժառանգեք երկիրը։ Այսպես ասի նրանց, այսպես է ասում Տեր Եհովան, կենդանի եմ ես, որ ավերակներում եղողները սրով պիտի ինքնեն, դաշտերի վրա եղողները գազաներին եմ տալիս, իբրև նրանց կերակուր, եւ բերթերում ու քարաներում եղողները եղողներին ժանտախտը պիտի ուտի, ժանտախտով պիտի մերցնեմ։ Էս ի՞նչ պատմություն է, ժողովուրդ, ուրեմն դավանելով չի մենակ է։ Աբրահամը, գիտեք, կա Աստծո խոսքի երկու տեսակ, կա ռեմա եւ կա լոգոս։ Լոգոսը ընդհանրական խոսքն է Աստծո։ Աստված այնպես սիրեց աշխարհը ընդհանրական, եւ ես ձեզ այսպես ասեցի ընդհանրական, բոլորին վերաբերվող։ Եվ կա մասնակի խոսք, որ վերաբերվում է կոնկրետ ինձ եւ կոնկրետ Աբրահամին։ Աբրահամ, դուրս արի քո հայրական տանից, քո երկրից, սա ռեմա է։ Եվ թանկագիներ, դա Աբրահամին է վերաբերվում է, դա քեզ չի վերաբերվում։ Ուզում ես Աբրահամի նման լինես, ոտքդ որտեղ դնես, քոնը լինի, դու պիտի Աբրահամի նման ապրես Աստծո հետ, անցնես դժվարություններ, նեղություններ, գա այն ժամանակը, որ Աստված քեզ ասի կոնկրետ, որ քո միջոցով գործ ունի անելու, եւ պետք չի, որ ուրիշի վերմակը քաշենք մեր վրա։ Դա Աբրահամն էր, նա Դավիթ էր։ Գիտեք, հաճախ նկատել եք, որ մենք սիրում ենք միշտ ուրիշի շորերը հակնել։
Դավիթին տենց ասեց, ուրեմն ես եմ տենց, Աբրահամին տենց ասեց, ուրեմն ես եմ տենց, Հակոբին տենց ասեց, ուրեմն ես եմ տենց, թանկագին, այն Հակոբներ, այն Աբրահամներ, այն Դավիթներ, դու չէիր։ Չէ, կարող ես մտել այդ օրտությունների մեջ, բայց դու նրանց պես պիտի ապրես, նրանց պես ճանապարհ պիտի անցնես, դու սուրբ պիտի ապրես։ Տեսեք դեր ինչի ասում, Աբրահամին վերցրել եք ձեզ համար որպես փարոս, Աբրահամը մենակ էր, մենք շատ ենք, բայց դուք չեք ժառանգելու, որտև դուք պիղծ եք, մեղավոր եք, և դուք չեք հասնելու դրան։ Հիմա հարց, հետաքրքիր է, Հայաստանում ինչպիսի վիճակի մեջ են քրիստոնյաները, կասկածելու բաներ լիք ունենք մենք, ամեն։ Այսպիսով, պատկերացեք, երբ որ արդեն փարավոնը տագնապի մեջ էր, կանչեց Աբրահամին, ասեց, այ տղա, ես քո ինչն ա, որտև այն օրվանից, որ սրան բերել ենք, մեր տանը դժբախտություն է, ասեց, որ ինչ ասեմ, թագավոր, սա իմ կինն է, ասեց կնոջդ վերցրու, դավ այստեղից գնացեք, վերցրու գնացեք, այն ինչ որ տվել եմ, էլ քեզ մնա, ինչ որ կա, վերցրու այստեղից գնա, դուք պատկերացնում եք հիմա Սարան, Աբրահամը, արդեն ճանապարհին, Փարամոնի տանից վերադառնում են իրենց վրանները։ Պատկերացեք ինչ ապրումներ, ողջագրվել են, լացում են, ուրախանում են, Տեր Աստված, ես ինչ արեցիր։ Մի քիչ սպասի, դուք պատկերացեք ինչպիսի մտքեր արագ առաջ ասում, ոնց է վազում, դուք պատկերացեք ինչ ապրումներ, իրար են նայում, Թերևս այո, այդտեղ Աբրահամը ներեղությունը խնդրում, կներես կնիկ ջան, ես ինչ հիմարություն արեցի, ամոթ ինձ, իմ արածը տղամարդկություն չէր, Սարան էլ պիտի քաջալեր էր, չէ, Տեր, Սարան ենք հնազանդ էր, մարդուն էլ Տեր էր ասում գրված է, ինչ էլ հնազանդ տեսնում եք, Տեր, լավ էլի Աբրահամ, տենց բաներ մի ասա, դու գիտես, որ ես պատրաստ եմ իմ կյանքը դնելու քեզ համար, դարձյալ Աբրահամը պիտի ամանչեր, այ կնիկ, բայց ես պատրաստ չէի, իմ կյանքը քո համար դնել, ես ինչ արեցի, մի խոսքով, պիտի իրար խոստովանվեին, ներողություն խնդրեր Աբրահամը կնոջից, վերջապես Սարային սեր խոստովանվեր, և ուրախության վերադառնային իրենց վրանը, փարգտային ասուն, որ մեծ ողորմության ողորմեց իրենց, ամեն, մի քիչ ճանապարհ գնացին, ծննդոց 23-րդ գլուխ ենք հասնում, պիտի անպայման այդ հատվածը մի հատ թեթև կարդամ, Ծննդոց 20, առաջի խոսքից, և Աբրահամը այն տեղից դեպի հարավային երկիրը չվեց, և Կադեսի և Սուրի մեջ բնակվեց, և գերառումը պանդուխտ եղավ, Աբրահամը իր կնոջ Սարայի համար ասեց, նա իմ քույրն է, և գերարի թագավոր Աբիմելեքը մարդ ուղարկեց առավ Սարային։ Ժողովուրդ ջան, ես ի՞նչ պատմությունը։ Երկրորդ անգամ դարձյալ։ Երբ որ գնում են դեպի Գերարի երկիրը, էլի տղամարդիկ նայում են նրա գեղեցկությանը։ Ի դեպ ասեմ, Գերարի թագավորը Աբիմելեքը ընտանեկան ողբերգություն ուներ։ Աբիմելեքի կինը չէր ծննդաբերում։ Աբիմելեքը ինքը խնդիր ուներ որդեծնության և առողջական խնդիրներ ուներ։ Իրա հարկերն էլ չէին ծննդաբերում, մի անեց գիչալ իչել էր Աբիմելեքի ընտանիքի վրա։ Եվ սա մտացում էր, թերևս այս գեղեցկուին երբ որ բերի, ինչ-որ բան կփոխվի, գուցե իրենցից է, գուցե այդ կնոջից երեխա կունենա, սա ուղղակի ենթադրություն, դու կարդա կտեսեք, որ մոտրապես այդպես է հենց, ինչ որ ասում եմ։ Եվ երբ որ պատմեցին Սարայի գեղեցկության մասին, դարձյալ Աբրահամը ընկավ որոգայթի մեջ, էլի վախը պատեց, էլի դարձյալ բարձրաձայնեց, ասես չէ, սա իմ կինը չի, սա իմ քուրն է։ Նորից եկան, որպեսի նրան տանեն Աբիմելեքի տուն։ Ու, երբ որ Աբիմելեքը Սարային բերեց իր տուն, նորից Աստված իր գերբնական միջամտության, այնչքան սխաներ ենք մենք թույլ տալիս, մեր հոգևոր կյանքի մեջ որքան հիմարություններ ենք մենք անում, այս երկուսի վրա մենք ծիծաղեցինք, չէ, բայց մենք ինչքան հիմարություններ ենք անում, որքան սխաներ ենք թույլ տալիս, և նա որպես հայր անթատ շտկում է մեր սխանները, որպես հայր անթատ մեզ կյանք է տալիս, եթե Աստված մեր հանցանքների պես, մեր ընտանիքի մեջ եղած, որ մենք սխալ ենք վարվում, իրար նկատմամբ, ընտանիքի մասին եմ խոսում, մեր հանցանքների պես մեզ հատուցաներ, մենք վաղուց մեռած պիտի լինենք,
Վաղուց մենք պիտի չլինեինք։ Բայց Աստված մեր նկատմամբ բարկության փոխարեն իր քաղցրությունը, իր երկայնամտությունն է տարածում մեկ նպատակով, որ գուցե ապաշխարենք, գուցե հասկանանք, գուցե դառնանք, գուցե զղջանք։ Եվ նա գիտի, որ մենք մարդ ենք, մեր տարողությունը գիտի, գիտի ոնց ենք վախենում, սարսափում, ինչ արտաքին ներգործություններ կարող են մեզ կոտրել։ Ես գիտեմ, մենք որ հովիվներս, քարոզիչներս քարոզում ենք, մի վախեցեք, եւ այսպես, այսպես մեկը նստած կարող է մտածի ասի, օրա սրանք սուպեր են, սրանք սուպերմենդեր են, սրանք երկնքից իջած են, օրա, սրանք կյանքում երևի մի գրամ վախ չունեն իրանց մեջ, է, սենց որ խոսում են, սրանք կրակ են, կրակ։ Դե կարա տենց էլ լինի, էլի, բայց եկեք ընդունեք, որ նենց էլ կարա լինի։ Ասեմ ձեզ, որ շատ հաճախ մենք էլ որպես հովիվներ, քարոզիչներ, մենք էլ այնպիսի վիճակների մեջ ենք գնում, որ մեկ-մեկ ձերքս դնում եմ գլխիս, ասեմ, արա մարդ այսքան անմիտ կլինի, որ դու ես, այսքան մարդ, ես ի՞նչ ձևի մարդ ես դու, ես անգամ ինձանից ամաչում եմ, ես ինձանից ամաչում եմ։ Աստված այնպես է արել, որ մարդը միշտ հասկանա, որ ինքը խորը կախում ունի Աստծոց։ Սաղմոսներից մեկում Դավիթը գրում է, ասում է, իմ հաջողության մեջ, ուշադրություն, իմ հաջողության մեջ ես ասեցի, իմ սարը տեղից չի շարժվի։ Դե սարը թերևս իր փառքը, իր զորությունը, իր կարողությունը, այնքան հաջողված էր, Աստված անենց էր հաջողել իրան, որ մտածում էր, այնպիսի սար է իմ սարը, այնպես եմ հաստատված, որ տեղից չեմ շարժվի։ Շարունակությունը ցնցում է, բայց երբ որ դու քո երեսը թաքցրեցիր, ես շփոթվեցի, երբ որ քո երեսը թաքցրեցիր, Աստված այն պահին, երբ որ մենք մեզ մի բան ենք կարծում, անմիջապես երեսը թեքում է մեզանից, եւ մենք հասկանում ենք, որ առանց նրա մենք ոչինչ ենք, առանց նրա մենք ոչինչ ենք։ Սա մենք պետք է խորապես հասկանանք։ Եվ Աստված սա է ուզում մեր կյանքում, որ մենք միշտ հասկանանք, առանց նրա։ Հիսուսն ասեց, առանց ինձ դուք ոչինչ անել չեք կարող։ Ոչինչը գիտեք ինչ է։ Ոչինչ։ Ոչինչ նշանակում է ոչինչ։ Չեք կարող ասա, չէ, ոչինչ։ Ոչինչ չես կարող անել, ոչ մի բան, առանց նրա։ Չէ, մենք միշտ չէ, որ այդպես ենք մտածում, որ հաջողում ենք Դավթի նման ասում ենք, «Վսյո, այս լավ եմ քարոզում, ինչ լավ եմ կարդում, ինչ լավ եմ խոսում, ինչ լավ եմ վկայում, ինչ լավ է ստացում իմ գործերը, լավն եմ էլի, ուզում ես արդեն պաչպչես քեզ, սկսում ես քեզ արդեն, դու ուրիշ ես, դու եզակի անկրկնելի»։ Հենց այդ պահին Աստված ուզում է ցույց տա, որ դու առանց իրա ոչինչ ես, քո բարօրության, իմ բարօրության համար։ Ամեն։ Եվ երբ որ արդեն բերել էր այդ կնոջը իր մոտ, էլի դարձյալ Աբրամը տվել էր, էլի կարծում եմ Աբրամը դարձյալ տվ այդ անկերի մեջ էր ընկել, էլի ընկել էր գետին, արա ես ինչ մարդ եմ ես, արա ես ինչ մարդ եմ ես, Սարան էլ դարձյալ, սենց լացակումած նայելով իր եղբորը, բան ամուսնուն, արդեն ես էլ եղբար եմ ասում, նայելով Աբրահամին, վերջին ես հայացքով Աբրամ էլի դարձյալ, էլի երկրորդ անգամ, բա հիմա ոնց է լինելու, ես էլ լացով չգիտեն ինչ անեն, վերցին ու տարան, դարձյալ չկա։ Իդեպ ասեմ, այդ օրը, երբ որ տարան, հենց այդ գիշեր, փարավոնինը այլ տարբերակ էր, սան է հենց այդ նույն գիշեր, թերևս հաջորդ օրը արդեն այդ հարսանիքի արարողությունը կարող էր լինել, այդ խնդիրը լուծվեր, չգիտեմ, ենթադրում եմ, բայց գրված է հենց այդ գիշեր Աստված երազով հայտնվեց, եկավ Աբիմելեքին և ասեց, այ տղա, ես ինչ ես անում, ինչ եմ անում, որ ես ինչ ես կնոջը վերցրել, դու գիտես սա ով է, դու գիտես սա ով է, սրա մարդը, մարդ ունի, Աբրամ իրա մարդն է, երազում ասում է, բայց դեր Աստված, ես չգիտեի, որ նա նրա մարդը, ինքը ասեց, որ սա քույրս է, ես էլ եղբայրս է, ես մաքուր սրտով եմ արել, ինչ որ արել եմ, վատ նպատակներով չեմ արել, դեն ասեց, ես տեսա, որ դու վատ իմաստով նպատակով չես արել, դրա համար քեզ չեմ խփում, հիմա լսի ինչ ես անում, շուտ վերադարձրու այդ կնոջ իրա ամուսնուն, և ասա, որ քո համար աղոթի, թե չէ, հարցեր լուրջը։ Աբրահամ այնտեղ լացում, վերջապես Աբրամի հավատքից էր, որ Աստված ասի, Աբրահամ ասեց, ես գիտեմ ինչ է լինելու, նախապես, այ կնի քեզ տալիս եմ գնա, արխային գնա, հեսա Աստվածից մարգարյա բար ասել է, քեզ գիշերը ոչ մեկը չի մոտենա, Աստված երազով գալու է, նա գիտեր էս բոլորը, չգիտեր,
Չգիտեմ, դարձյալ Աստված գալիս է փրկության։ Թեև մենք լինենք անհավատարիմ, նա հավատարիմ է։ Ամեն։ Աստուն սիրողների համար Հռոմեացիս 8:28-ը Աստուն սիրողների համար ամեն բաները Աստված վերածում է բարի գործերի։ Ամեն բանը բարի գործերի համար։ Այսինքն հիմարություն էլ անես, չեմ ասում, սա քաջալերում եմ ձեզ, որ վաղվանից, որովհետև Աստված մեզ սիրում է, ամենևին սա չի նշանակում, որ մեր կանաց կարող ենք բրդել առաջ։ Ոչ, սա չիմ ասածը։ Բայց երբ որ մենք հիմարություն ենք գործում, Աստված, որովհետև գիտի, որ մենք սիրում ենք, ուղղակի դա է մեր կարողությունը, նա կարող է դա բարիին վերածել, նա կարող է շտկել օրտության վերածել մեզ համար։ Եվ հիմա այնտեղ ինքն է տարապում, Աբրահամը, այստեղ դարձյալ կինը, այ մարտելի, այս ինչ վիճակի մեջ ենք, և այդ գիշեր Աստված հանդիմանեց Աբիմելեքին, և ասեց, այդ խնդիրը լուծիր։ Ուրեմն Աբիմելեքը կանչեց Աբրահամին, և ասեց, այ ախպեր, ես ինչ ես անում։ Իդեպ, մի հատ խոսք ասեմ, Աբիմելեքը ոնց որ թե հետաքրքիր տղամարդ էր, էլի, որպես թագավոր, տրամաբանող էր, մի հատ բան ասեց Աբրահամին, լսեք ինչ ասեց, այստեղը որ կարդացի վրա շատ ազդեց։ Վերջիվերջո սա ինչ է։ Եթե մեկը մտածում է, թե Աբրահամը միտումն է որ էր անում, հավատքից էր ես քայլերը, այստեղ հավատքի ոչ մի բան չկա։ Անգամ էս հեթանոս թագավորը գիտեք ինչ ասեց։ Էսա կարդամ։ Ուրեմն 20-րդ գլուխ, 9-րդ խոսքը, լսեք ինչ ասեց։ Աբիմելեքը կանչեց Աբրահամին և ասեց նրան. «Մեզ ինչ ես արել»։ Եվ ես քեզ դեմ ինչ հանցանք եմ արել, որ ինձ վրա և իմ թագավորության վրա մեծ մեղք ես բերել»։ Լսեք այս խոսքը, այնպիսի բան ես արել ինձ, որ մարդ չի անի։ Լսում եք, արա ախպեր ասում է, դու գիտես ինչ ես արել, արա ոչ մի մարդ ես բան չի անի։ Նորմալ մարդը տղեն, իրան հարգող տղա մարդը ես բան չի անի ախպեր։ Դու այնպիսի բան ես արել, որ մարդ չի անի, արա ես ինչ ես անում ախպեր։ Դուք հասկանում եք ինչ էր սա նպատակ, ինչ էր ուզում ասել։ Քո կնոջը տվել ես մարդ սենց բան չի անի ախպեր։ Եվ այնտեղ խոսում է, դե ես մտածում էի, որ ստեղ Աստծո վախը չկա, և ինձ կսպանեք, հավատքի քայլ կա ստեղ։ Չկա, հավատքով էր ես ամեն արել, ծրագրավորված Աստծուց, ամենևին, ստեղ անհավատություն է ամբողջովին, բայց Աստված, որտեվ կանչել էր, նա գիտեր են գլխից էլ Աբրամի ապրումները, նրան ողորմություն էր անում, պահում ու պահպանում էր նրան։ Հետո Աբիմելեքն ասեց, ախպեր ջան, վեր կացեք, գնացեք ստեղից էլի։ Իր ժողովրդին ասեց, չնեղացնեք իրեն։ Եվ գիտեք ինչ արեց Աբիմելեքը։ Աբիմելեքը Աբրահամին տվեց, որ շտկի ես այս իրավիճակը, Աստուց էլ խիստ վախեցած էր, առավոտ իր ծառաների պատմեց, սա վախեցած, չորացած վիճակ էր, վախեցած, ասին այն մարդ, ես մարդ, Աստծո մարդ է, ճանապարհին գնա։ Ինչ արեցին, 14 խոսքը, տեսեք ինչ ասում։ Աբիմելեքը ոչխարներ, արչարներ, ծառաներ, աղախիներ առավ ու Աբրահամին տվավ, և նրա կին Սարան էլ իրան ետ դարձրեց։ Էլի լիքը ավարով, լսում եք, փարավոնը լիքը բան տվել էր արդեն, ես էլ դատարկ ձեռնունայն չի ուղարկում, ուղարկում է հետը, այս արդեն ծառան էր տալիս, աղախին էր, մարդիկ էր տալիս, էլի անասուն է, լիքը, գրած չի ինչքան, բայց թագավորին վայել կերպով, ախպեր, վերցրու գնա։ Հետո Սարային մոտենում է, Աբիմելեքը տեսեք ինչ է ասում, 16 խոսքում։ Եվ Սարային ասեց, ահա եղբորդ 1000 արծաթ տվի, ահա նա քեզ համար աչքերի ծածկոց լինի, այն բոլորի համար, որ ես քեզ հետ եղավ, որ քեզ հետ եղավ, և ամենովը հանդիմանվեցար էլ, աղբորդ 1000 արծաթ եմ տվել, հա, գիտի որ համ եղբարը համ ամուսին, արես էլ 1000 արծաթը տվել է մարդուտ, մարդուն խես տվել, տնաշեն է մեկը, ստեղ են ասում, ով տարապի փողում տան, հա, խետ Սարան, այդքան տարապանքներ ունենա գա անգրետ պալատը, բայց արծաթը տվել եմ իրատ։ Դե հասկանալի հա հումորը ստեղ, վերջապես ինքը սրտանց տվել էր, 1000 արծաթ էլ տվեց, 7-րդ խոսքը, ես նույն 20-րդ գլխի շատ հետաքրքիր է, տեսեք ինչ է ասում, և արդ կինը իր մարդին ետ դարձու, որտև նա մարգարե է, և քեզ համար թող աղոտ կանի, որ ապրես, շատ ուժեղ մարգարե է, մեր Աբրահամ հայրը,
Չէ, ես եգնանք չեմ դնում։ Նա մեծ հայր է, բայց ուշադրություն, ասում նա մարգարե է։ Մարգարե։ Կարա մարգարե հետ էլ ցես բաներ լինի։ Ընտանեկան ցես խնդիրներ լինի, գլուխ գործոստներ լինի։ Եվ Աստված չի ծածկել ես պատմությունը։ Աստված չի ասել ամոթ հայմար գրենք։ Սուրբ Հոգին թող չգրիս ես պատմություններ, ամոթ է։ Մարդիկը կարթան կասեն, էսիշ թերություններ ունես մարդը։ Սես մարդու ոնց ընդունենք, սա ոնց կարա լինի ուղիղ մարդ։ Էս սես բան կանի, սկի աշխարհիկ մարդիկան կմեռնեն, էս բան չեն անի։ Չէ, Աստված կամեցել է, որ բոլոր թերությունները, օրտությունները բոլորը գրվի։ Դրա համար շատ ուժեղ մի ծածկեք ձեր թերությունները։ Էհ, մեկը բոլորս էլ գիտենք, որ ես էլ ունեմ, դու էլ ունես։ Էլ որ մեկ-մեկ հիվանդանոց է գնում, այդտեղ որ իրար դեմն ասում ես, «Տեղ ի՞նչ ես անում»։ Ի՞նչ եմ անում։ Սանատորիա եմ եկել։ Հիվանդեք սա ասել, հիվանդանոց չեն գալիս։ Էհ, հիվանդենք, դրա համար եկել ենք, ի՞նչ ենք անում ստեղ։ Մենք չենք ամանչում, որ բոլորս իմանանք, մեկս մեկը, որ բոլորս էլ խնդիր ունենք հիվանդանոցում։ Բոլորս էլ խնդիր ունենք առողջական։ Այդ առողջականի վրա այդքան ուշադրություն չենք դարձում, բայց որ մյատ ուրիշ խնդիր է լինում հոգևոր, ծածկում ենք, սվաղում ենք, կոսմետիկ ուզում ենք ծածկել, այդ ենք էլի ժողովուրդ ջան հիմա։ Եթե առողջական խնդիրներ ենք ունենում, ֆիզիկապես հոգևոր էլ խնդիրներ ենք ունենում։ Մենք մի տեղ ենք, եկեղեցին հենց այդ տեղն է, որտեղ հոգևոր խնդիրների հիվանդանոց է նաև այդ առումով։ Ինչ կա տեղ ամաչելու։ Եթե մի հատ թերությունս տեսակ, ամոթ ինձ ոչինչ, կապ աշխարհեմ, օգնեք ինձ։ Ոչ թե վայ տեսար ինչ արեց, տեսար ինչ արեց, բայց եկեղեցի ես եկել, եկելա որ Երևա, ոմանք ասում են, «Էս մարդը ձեր մոտ է գալիս, այն մարդը ձեր մոտ է գալիս, այդ հանցագործը ձեր մոտ է գալիս»։ Եղբայր, ոնց որ հիվանդին ասես, «Էս հիվանդանոց է գնում, խի է գնում հիվանդանոց»։ Դե ճիշտ տեղ է գալիս, սա հենց այդ տեղն է, որ գան ապաշխարեն։ Եկեղեցին այդ տեղն է։ Երբ որ գնում ես հիվանդանոց, բժիշկն ասում է, «Հանվիր»։ Չես ասում, «Չհասկացա, ախպեր, դու ես ասում հանվի»։ «Քույրի ջան, էսում ես տես բաներ ասում»։ Է, սա հիվանդանոց է, եթե դու չհանվես, չտեսնի, քեզ չի կարող դեցուկ լինել, բժշկել, դա նորմալ է։ Եկեղեցում էլ, երբ որ ասում ես սիրտդ բաց, խոսիր, պիտի բացվես։ Է, չհասկացա, ասում է, «Էս ինչ են ուզում ինձանից լսեն»։ Դե մի խոսիր, գրված է, «Իրար խոստով անվեք ձեր մեղքերը»։ Որ, որ, բժշկվեք, բժշկություն գտնեք, իրար խոստով անվեք ձեր մեղքերը, որ բժշկություն գտնեք։ Եթե հակադարձենք հետևյալը, եթե չխոստով անվենք, եթե մեր սիրտը չբացենք, բնականաբար բժշկություն չեն գտնի։ 17 խոսք, Աբրամը աղոտ կարավ Աստուն և Աստված բժշկեց Աբիմելեքին, նրա կնոջը, նրա աղախիներին և ծնում էին։ Վերջում էլ ձեռք դրեց, Աստուն խնդրեց, ասես, «Տեր Աստված, ողորմիր ես ընտանիքին»։ Ոչ միայն Աբրահամին և Սարային լավ եղավ, նաև Աբիմելեքի ընտանիքին օրդնություն եղավ։ Ամեն։ Դե հիմա մոտենում ենք արդեն եզրակացին, ֆինիշին են մոտենում, լսեք։ Հիմա նորից ուրախությամբ գալիս են այդ ուղտերը, անասունները կողերով, վերջապես այդ ծառաներ, աղախիներ, այդ բանը դրած, այդ արկղը դրած հազար արծաթը մեջը, սենց գալիս են դեպի վրանները իրանց, նորից գալիս են, նորից իրարից ներողություն, նորից Աբրամեսի շմարտ եմ, նորից նույն պատմությունը, և հիմա լուսնյակ երեկո է, գեղեցիկ հանդարտ գիշեր է։ Պատկերացրեք, Աբրահամ և Սարան նստած են երեկոյան դրսում, երկինքը բաց, լուսին, աստղեր, հա, սուրճի գավաթները դրած, վերջապես այդ գեղեցիկ լուսնյակ գիշեր նստած իրար հետ, խոսում, զրուցում են, և իրար սիրտ է մածում ռոմանտիկ երեկոյի այդպես, մեկ էլ պատկերացեք Աբրամ ասի, «Այ կնիկ, տենում ես ես բոլոր ստացվածքը»։ Այնտեղ անասունները ձայներ են հանում, ոչխանները, էշերը, չգիտեմ, այնտեղ լիքնա, այդ աղախիները, ծառաները վազում են, գործ են անում, ու հանկարծ պատկերացնում եք Աբրամը, ասես նա իր կնոջն ասի, «Կնիկ, ես ինչ որ մենք ունենք, դա մեր հավատքով ա եղել, սա մեր արդարության համար ա, որ մեզ Աստված օրհնել ա»։ Հա՞, կնիկը պիտի նայեր Աբրամի աչքերին, ասեր, «Իրոք, չէ, բայց լուրջ»։ Թերևս, եթե մեկը ճիշտ չմեկնաբանի, գուցեն Հռոմեացի 6-րդ գլուխ առաջի խոսքում, ինչպես ասում Պողոսը, «Արդ ինչպես ոմանք ասում են, մեղք գործենք, որ շնորքը շատանա»։
Հայկանիկ, որ մենք մեղ չգործեինք, այսքան ունես վածք ունենայինք, հը? Ինչ անենք, խրախուսենք, որ այդպես վարվենք, որ Աստված մեզ օրհնի? Դուք հասկանում եք այստեղ, առաջի դարում այդպեսի վարդապետություն կար, որովհետև Պողոս Առաքյալը այնպես էր խոսում շնորհքի մասին, ասում էր, որ ինչքան էլ մեղք գործենք մենք, շնորհքը Աստծո ավելի շատ է, ավելի մեծ է, ինչքան մեղքը գործում ենք, շնորհքը ավելի շատանում է, որ մեզ մեղքից տանի փրկության։ Շատ է մեղքը, շնորհքը ավելի է շատ։ Եվ սրանից ոմանք հետևություն էին արել, ուզում ենք Աստծուն օգնել, ո՞նց օգնենք, ուզում ենք շնորհքը շատանա, մեծանա շատանա, ուրեմն ի՞նչ անենք, որ շնորհքը շատանա, մեղք գործենք, ինչքան ուժեղ մեղք գործենք, այնքան շնորհքը դա կշատանա, ավելի շատ կշատանա, ուրեմն գտել ենք, որ մեղք գործենք, որ Աստծո շնորհքը շատանա։ Պողոսն ասում է, քավլեցի, ու դուք անմիջ չեք, այ մարդ, ո՞նց մեղք գործենք, որ մենք մեղքի համար մեռել ենք, ինչի մասին է խոսքը։ Հիմա այստեղ պիտի ասեր Աբրամը, ճիշտ կներ ասեր այ կնիկ, որ մենք մեղ չգործեինք, ես որ այդ մեղքը չգործեի, քեզ չտայի, մենք ես ունեցվածքով չէինք ունենա, ուրեմն ճիշտ եմ արել, ճիշտ է այդպես մտածելը, ոչ, կարար ասեր, սա իմ արդարության արգասիքն է, սա մեր հավատքի արգասիքն է, մենք հավատացինք, դրա համար Աստված մեզ օրհնեց, ընդհանապես այդ բոլոր ունեցվածքը ոչ կապ ուներ Աբրամի հետ, ոչ էլ կապ ուներ Սառայի հետ, միակ բանը, որ կապ ուներ, դա գիտեք ո՞ն էր, որ Աբրամն ու Սառան այդ երեկոյան իրար պիտի նայեին, մի հատ էլ երկինք պիտի նայեին, մի հատ էլ իրանց ունեցվածքին պիտի նայեին, մի հատ էլ նորից երկինք նայեին և ասեին, Տեր Աստված, մերն է ամոթը և անարգանքը, քոնն է փառքը և պատիվը, ամեն, փառք Տիրոջ, եկեք ոտքի կանգնենք, տղամարդիկ, սիրեք ձեր կանանց, ոնց սիրեք, դե ես չուզեցի հայր Աբրահամին բոլորիս աչկերից գցենք, ես սկզբից ասեցի նպատակը դա չի, մեր հայր Աբրահամն է, հավատացյալների հայրն է, ուղղակի իմ ամբողջ նպատակը սա էր ցույց տալու, որ նա նույնպես մեզ նման մարդ է եղել և նույնպես լիքը թերություններ է ունեցել, բայց նրա սիրտը ձգել է դեպի Տերը, նա կոտրվել, խոնարհվել Աստծո առաջ, և Աստված գիտի ում է վերցնում և ում է օգտագործում։ Այս առումով, եղբաներ, նորից եմ ասում, սիրեք ձեր կանանց, ովքեր ամուսնացած են, ովքեր ամուսնացած են, ապագայում իմացեք, սիրեք այնպես, ինչպես Քրիստոս սիրեց, նա է մեր օրինակը, որ իր կյանքը դրեց, և այդ ճանապարհը ճիշտ չի, այնպես պայեք, որ ոչ մեկը ձեզանից չխլի, նաև սրա մեջ կար ավետարանի խորհուրդ ասեցի, Սարան որպես նոր կտակարան, որպես ավետարանը, որ աշխարհը այդ գեղեցկության վրա է, աշխարհն ուզում է մեզանից ավետարանը խլի, Սարայի տանի, ձերքից մի տվեք, մեզ ասմա ուրիշ կին վերցու քեզ համար, և տալիս է, զարմանում եմ, որ դարնում եք ուրիշ ավետարանի, չկա տենց ավետարան, բայց դուք դարնում եք, ինչ որ մեկը ձեզ խապում է և ձեզ ուրիշ ավետարան է տալիս։ Եսի ճիշտ նմանա գիտեք ինչին, Հակոբ եղբայր, եվ որ Հակոբ եղբայրը, այն Հակոբը, շատ էր ուզում, շատ էր սիրում, վերջապես ասավ այն օրը, եվ որ վերջապես Ռաքելի իր կինը պիտի լիներ, այդ բաղձալի օրը հասավ, 7 տարի վերջապես լրացավ, առավոտյան վեր կացավ, ինչ-որ մեկը գցեց իրեն, խապեց իրեն, Ռաքելը չէր, Լիան էր, հիշում եք, զարմանում եմ, որ ոմանք ձեզ խապում են, և ուրիշ ավետարան են տալիս, ես Ռաքելին էի սիրում, ինչպես Լիան եղավ, այդպես էլ, բա ես ավետարանը Սառային էի սիրում, ինձ ասում են ուրիշին վերցրուք ես, ուրիշին էլ կա, չկա ինձ համար, իմ կնոջիս թանգը չկա, իմ սելիս թանգը չկա, կանայք ձեր ամուսնուց լավը չկա, մեկ էդ մյուսին սիրեք, հասկանում եք հավատարիմ սիրով, կանայք էլ ինչպես պիտի սիրեն իրենց ամուսիներին, տեսակ Սառան, Սառա խոնարհաբար պատրաստ էր, իր ամուսնուն ապրեցներ, որ ամուսինը այդպես չէր անում անգամ, այնքան խոնարհ էր, որ նրան Տեր էր կոչում, Տեր, բոլոր այդ խնդիրները անգամ լինելուց անդերց, միևնույն է, նրան կոչում էր Տեր, հասկանում եք, այս առումով թանկագին էր, եղեք, եթե մեր ընտանիքում այս սերը կա, ներդաշնակությունը կա, ուրեմն նշանակում է Աստված կփառավորվի մեր ընտանիքներում, մեր երեխաները կտեսնեն այդ բոլորը, ղովտը, ղովտերը, այլևս չեն անարգի մեզ, դե մենք էլ էլի պիտի զգուշ լինենք, բաներ կա, որ ցույց ենք տալիս, այնպիսի բաներ ենք անում, դե մարդիկ տարբեր կերպով են արձագանքում,
երեխատ որ տենց տեսնի, բարեկամը տենց բան տեսնի քո կյանքում, դե ինչ որ տեղ են էլ մարդ, հալի կարելի հասկանալ։ Ուրեմն այնպես սպահենք մեզ, որ Աստուն հաճելի լինենք։ Շնորհակալ ենք այն, որ դու մեզ տենց սպահում ես։ Աբրամին պահեցին նրա ընտանիքը, չքանդվեց այդ ընտանիքը։ Մեր ընտանիքներն էլ գուցե եղբայրներ կան խոստով անվեն այնքան եղել, որ դեպքեր, որ քիչ մնացին իրանց ընտանիքը քանդվի, եղել ակինը վերակացել, վեշեր ավակել գնացել, կամ ամուսինը թողել գնացել, կամ լսել են ամուսինը Ռուսաստանում արդեն շեղվել է, բայց Աստված զարմանալիորեն ընտանիքը հաստատել է եւ փրկել է։ Նա ընտանիքի տերը նա է, ինստիտուտի տերը նա է, նա է ստեղծել։ Օրդիա լինի քո մեծանունը Հայր։ Քեզ փառք ենք տալիս, քեզ մեծարում ենք, մեր խորին շնորհակալություն ենք հայտում քեզ այսօրվա համար, որ մենք կանք քո առջև ենք, մեր ընտանիքների համար։ Տեր Աստված, այս պատմությամբ մենք չուզեցինք անարգել քո մեծագույն, քո մեծ ծառային Աբրամին ընդհակառակը, մեր աչքերի առջև նա ավելի բարձրացավ, ավելի պատվի արժանացավ, մեզ անգամ եկավ ուշ և խրախուսանք այն առումով, որ նա էլ մեզ նման մարդ է, մենք էլ որպես մարդ կարող ենք քո առջև ողորմություն գտնել, խոնարհվել, քո երեսը փնտրել։ Աղաչում ենք Հայր, օրհնիր մեր ընտանիքները, պահիր ու պահպանիր մեզ, թող մեր ընտանիքներում թագավորի սերը, թող լինի սիրո ներդաշնակություն, Սուրբ Հոգու ներկայությունը, թող այս ամենը տեսնեն մեր երեխաները, մեր հարևանները, մեր բարեկամները, և այս ամենի մեջ քո անունը փառավորեն, որտև դու ես միակ Աստված, որ արժանի ես փառքի, պատվի, մեծարանքի, հավիտյանս, հավիտենիցը։ Ամեն, ամեն, ամեն. Partido için.